Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է եւ այսօր զրուցելու եմ ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Գևորգյանի հետ։ Ողջունում եմ պարոն Գևորգյան, մենք բավականին բարդ ժամանակահատված ենք ապրում մեր պատմության։ Օրերս բարձրաստիճան Պաշտոնյան Հայաստանի Հանրապետության նշեց, որ Հայաստանի վրա մեծ ճնշումներ կան երկու ուղղությամբ, մեկ ուզում են ուրեմն Զանգեզուրում Միջանցք փոկել մեզնից, և մյուսն էլ, որ մեզ տանում են դեպի Միութենական պետություն, և ըստ այդ պաշտոնյայի Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ անում է, նրա ծրագրերում այսպիսի որևէ բան չկա, բայց վերլուծաբանները հարց են տալիս, այնուամենայնիվ այս ինֆորմացիայի արտահոսքը այդ պաշտոնյայի կողմից հարցազրույցի ժամանակ ինչու արվեց, որն է դրա բուն նպատակը, դա սոսա միջազգային հանրությանը, որ մեզ ճնշում են, եկեք մեզ օգնեք, թե նախապատրաստում են հերթական զիջումների և այսպես նախնական շոշափում են մարդկանց տրամադրությունները։ Նախ շնորհակալություն հրավերի համար, հարգելի Տիգրան, երկրորդը իհարկե մենք շատ բարդ ժամանակներ ենք ապրում մեր պատմության, բայց մյուս կողմից մենք ունեցել ենք շատ ավելի բարդ ժամանակներ և հաղթահարել ենք, և այդ հաղթահարելու գլխավոր գրավականն է հայության ուժերի միաբանումը, այսինքն այն, ես որ ասեմ հայության ուժերի, ես նկարում բուն հայության, որտեղ մեր մեջ ցավոք սրտի թափանցել են շատ ուրիշ ուժեր, որոնք այդ քայքայիչ գործնեությունը տանում են ոչ երեք, ոչ դրա առաջերը, առ համենայն դպս Սովետմիության փլուզումից հետո վերջի 30 կամ 32 տարի, ավելի ճիշտ 90, կարելի ասել 93 թվականից հետո սկսել է այդ քայքայիչ ուժերի աշխատանքը, որպիսի մեր ձեռք բերած հաղթանակը մեզնից հետ խլվի և նորից մեզ տանեն, այսպես ասած, գաղութային, նեոգաղութային տիրույթ։ Հիմա ինչ վերաբերում է պարոնի Գրիգորյանի հնչեցրած միտքը, ինձ թվում է, որ նախ այդ ակնհայտ երևում էր, որ այս պատերազմի ամբողջ միտքը, գաղափարը միտված է եղել հենց դրան, այսինքն ռուս-թուրքական և իսրայելական միացյալ այդ խմբավորումը և նեղ հարակից ուրիշ պետություններ են մասնակցել, բայց գլխավոր ուժը, որը կազմակերպել է այդ ցեղասպանական արշավը հերթական հայության վրա, դա սիոնիզմը, և էտի ասենք, եթե որևի մեկը կասկած ունի կամ ինչ-որ, ես խորհուրդ կտամ ընթերցել այս վերջի ժամանակները շատ բացահայտումներ են տեղի ունենում, ես չեմ ուզում հիմի դրա վրա խորանալ, դրա վար հիմնական լուծումը համաշխարհային, դա ամբողջ աշխարհի դեսիոնիզացիան է, մասնավորապես խոսքը գնում է Ռուսաստան, Ուկրաինա, Թուրքիա, Իսրայել, Հունգարիա, հենց Եվրոպայի սրտում և էլ բազմաթիվ երկրներ, որոնք ենթարկում են, ասենք, այդ վաշխարհուական կապիտալի տրամաբանության և տարբեր տեղեր հրահրում են պատերազմներ և կոտորածներ, ցեղասպանություններ, բայց կա ցեղասպանությունից ավելի վատթար երևույթներ, դա մշակույթների ոչնչացումն է, ուղակի ոչնչացման կամ նենգափոխման, արեստական էթնոսների ձևավորման, արեստական, եթե էթնոսը ձևավորում է, այսինքն ինքը չի ունեցել որևէ պատմական հիմք, նա դառնում է ցեղասպանության գործիք, հանձինս Ադրբեջանի, հանձինս թուրքերի, որովհետև չկա ադրբեջանցի ազգ, չկա թուրք ազգ, և նույն Իսրայելի, ասենք, այսօրվա բուն հրյա գիտնականներ են գրում, որ այսօրվա հրյա, այսպես ասած, ազգը, դա
արեստական մի հատ միություն է, ինչ որ կոնկրետ կրոնական, որ էթնիկական հիմք չունի։ Հիմի պարոն Գևորգյան, կներեք ես դիտարկում եմ։ Ես նորից անդրադառնում եմ։ Եթե ադրբեջանցի ազգ չլինելու հետ ես կարող եմ համաձայնվել, դա 36 թվականի ուրեմն տարածքի անունով ազգ անվանեցին։ Հա։ Թուրքերի մասին դժվար է այդպես ասել։ Թուրք ազգ որպես թուրքական ցեղեր կան, գենետիկ տվյալներով այսօր Թուրքիայում թուրքական գենը կազմա ոչ ավել, ասենք, տարբեր թվեր են ասում, 3%, մինչև 6%, ամբողջ այդ բնակչության։ Այսինքն կա, չէ, այսինքն այդ ազգը կա, որպես։ Չէ, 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 դա թուրքեր կան, բայց դա թուրքական ազգը, դա արեստացին լրիվ ազգա, և հիմի ասենք արդեն իրենք բաց այդ գրմեն 40%-ը փնտրում է իր արմատները, ինքը իրան ընդհանրապես թուրք չի համարում։ Դա կարևոր բան է, որ դուք ասում եք, բայց ես այդքան էլ վստահ չեմ, որ ամբողջ աշխարհում ազգերի գենեզը այդպես չի տեղ ունենում։ Հիմա դուք կարող եք ինձ ասել, ինչ բան է բրազիլական ազգը։ Դա դա բնական խառնված իրար, ասենք այնտեղ պորտուգալցիների, ուրեմն տեղաբնիկների, մեքսիկացիների, բրազիլական ազգ դեռ ձևավորման շատ մեծ ընթացքի մեջ է, թե ինչ կլինի, դա ոչ մեկը չգիտի։ Պատմության մեջ այդ տիպի արեստական էթնոսների խառնուրդ ստեղծել են եւ օգտագործել են բուն այդ տիպի նպատակների։ Նա մի բանը, որ արեստական է ստեղծում, ցավոք սրտի ասենք մարդկությունը այդ բանականության հզորություն չունի, որ իրա ստեղծածը ավելի լավ լինի, քան բնականը, նա որպես կանոն դառնում է հետո պատուհաս ամբողջ շրջապատի համար։ Հիմի բանը դեմ ուզում հասկանամ։ Չէ, ես ուզում եմ ձեր պնդումները այնուամենայնիվ ընկալել եւ մեր հեռուստատեսողների համար էլ պարզ լինի։ Այն, որ մենք ասում ենք չկա ադրբեջանցի, այո, դա մեզ համար հասկանալի է, որովհետև մենք գիտենք, որ այնտեղ կային տարբեր ազգություններ, այդ թվում նաև թուրքեր, եւ ուրեմն սովետական ժամանակահատվածում այդ բոլոր ազգերը այդպես կամ բռնի, կամ ոչ բռնի սինթեզիա եղավ եւ եղավ ինչ որ ժողովուրդ, որ ապրում էր այդ տարածքում։ Հիմի ես նրանց անվանում են ադրբեջանցիներ, ինչպես կանվանային կանադացիներին, կամ ասենք ես գիտեմ մեքսիկացիներին։ Ուրեմն ես նորից ասեմ, գլխավոր ուժը, որ դարել է, խնդրեմ, բանում ասենք դուք կարող եք ցանկացած մարդ կարողա ծանոթանա դրա ստեղծման ամբողջ պատմությանը, առանցքային դերակատարություն ունի սիոնիզմը, հանձինես բանը հրեա բոլշևիկների, ռուսական, Տրոցկի, Կամենև, Զինովև, Բրատեկ եւ այլ եւ հստակ ծրագիր է եղել, թե իրենք այդ ստեղծելով եւ տանելով բանը այդ Անգլիայի այդ համաձայնությունների կան ինչ են հետապնդե, եւ առաջի կենտկոմի քարտուղարներ եւ այլն բոլորը եղել են ծակումով հրեա, եւ վերջը Սովետ միության փլվելուց առաջ այդ նույն վեզիրով եւ շատ դաշտամիրով դրանք բոլոր այսպես հրեա ծակումով մարդիկ են եղել, եւ պատմությունը, որ իրենք այդ կեղծարարությամբ զբաղվում, բոլոր ըստեյության կանգնած են հրեաները դրանց հետևից։ Իրականում սովետական միության շրջանում արդեն սկսվել էր այդ պատմության։ Այո, իհարկե, իհարկե։ Ես ավել ասեմ, քանի որ սիոնիզմը դա շատ կազմակերպված ուժ է, բայց դա չի նշանակում, որ դա ինչ-որ անհաղթահարելի ուժ է, որտեղ նոր ժամանակներում պարզ երևում է, որ այդ տիպի համաշխարհային ցանցային ուժը, որը չի ստեղծագործում որևէ բարիք, նա զբաղված է համաշխարհային ռեկետով, տարբեր տեղեր բաներ, այսպես պատերազմներ հրարելով եւ այլն։ Ինչու՞ չէ, այդ իսլամական պետությունը դա Մոսադի ստեղծած շարժումներն է, բայց ես հիմի չեմ ուզում կենտրոնանալ այդ հարցերի վրա, մենք ես ուզում այդ համաշխարհային կոնտեքստում տեսնեմ մեր խնդիրները եւ նրա լուծումները, որովհետեւ մենք եթե կտրվում ենք այդ համաշխարհային այդ խնդրից,
մենք լոկալ ենք դիտարկում այդ մեր խնդիրը, լուծում չկա, մենք պետք է հասկանանք ով է գլխավոր թշնամին այս ամբողջ պատմության մեջ, և հարցերը ուղղվի հենց այդ գլխավոր թշնամին տարբեր ձևով, դրա համար մենք ասենք, ես որ ասեմ, մենք ես նկատում եմ ոչ միայն տվյալ դեպքում հայերին, որոնք արդեն 130 տարի սիստեմատիկ ցեղասպանության են ենթարկվում, և ինչպես կաբալիստ Լայտմանն արդեն նշում, որ մեզ մեղադրում են Ղարաբաղյան պատերազմի մեջ, ոչ թե Ղարաբաղյան, ես ուզում եմ շտկեմ, Արցախյան, որտեղ այդ սաղ բոլոր բաները հնարած տերմիններ են, և Ադրբեջան բառը ես այլևս չեմ արտահայտելու, դա Կասպիական արևմուտքն է, որտեղ հազարամյակներ ժողովուրդները ապրել են խաղաղ գոյակության և մշակութային փոխ հարստացման, այսպես ասած, ծիրում, հազարամյակներ, ասենք մեզ տվյալներին, նու հայտնի Քուր Արաքսյան քաղաքակրթության այդ տարածքը, որը ընդգրկել է ամբողջ Հյուսիսային Կովկասից մինչև Միջագետք, մոտարպես 1,500,000 քառակուսի կիլոմետր տարածք, որի կենտրոնը դեպ եղել է այսօրվա հայկական բարձրավանդակը, և մասնավորապես Արարատյան դաշտը, որտեղ ասենք, այսպես ասած, Շենգավիթյան քաղաքակրթություն և այլևան, գտնում է բուն Երևանում, որ և զարմանալի է, որ ասենք մեզ հեռացնում են մեր մշակութային, այսպես ասած, ծիրից, որտեղ այդ ուժերը նաև մեր հետ են շատ աշխատանք տանում, որպեսզի մեզ մեր ինքնությունից հեռացնեն. Հիմի, երբ որ ասենք Գրիգորյանը այդ բանը հնչեցնում է, ինքը իմ պատկերացմամբ հնչեցնում է, որպեսզի հայ ժողովրդի ականջին, այսպես ասած, հասցնի, ընկալելի լինի այդ երևույթը Օվերտոնի պատուհանի սկզբունքով, ինքը որտեղ այդ նա պետք է ասեր, եթե այս կառավարության մեջ մի գրամ հայություն կա և մի գրամ խելք, նրանք արդեն պետք է դա հայտարեն բուն 20 թվականի պատերազմից հետո, դա ակնհայտ երևում էր, ավել ասեմ, մենք 18 թվականին մի փոքր մտավորական խմբով եղել ենք Արցախում, հանդիպել ենք ամբողջ, այսպես ասած, Արցախի կառավարման վերնախավի հետ, Բակո Սահակյան, գեներալներ, քաղաքապետեր և այլ, և ոնց որ զգայինք, որ այդ պատերազմի հոտը, մենք զգում ենք, մենք ասեցինք, որ պետք է ինչ-ինչ բաներ անել, որպեսի կանխել այդ բանը, այդ պատերազմը, որտեղ սենց այդ ռուսական ծրագիրը, ես ռուսական ստեղ նույնպես հապավում եմ ասեմ, որտեղ այսօրվա Ռուսաստանը, հանձինս Պուտինի, դա սիոնիստական գործիքա, բայց այդ, դա իրանք չեն էլ թաքցնում, որը իր բոլոր գործողությունները թուրքերի հետ ուղղված է դեպի հայկական պետականության ոչնչացմանը, և Գրիգորյանը, եթե ասենք այդ բանը ասում է, դա ասում է, որ մենք այսպես ընկալենք այդ բանը և մտացենք, բայց մենք պետք է դա ուղղակի անհանդուրժողական վերաբերմունք ցույց տանք, դրանք դա չի կարող լինել, որտեղ 300 արամյա մեր պատմությունը ռուսական կայսրության հետ ցույց տվեց, որ ռուսական կայսրությունը դա որևէ բանով ավելի լավը չի, քան ուրիշ կայսրություններն են, նա նույնպես ոչնչացրել է հայկական մշակույթը և հայկական ինքնությունը, այսօր Ռուսաստանում ապրում է 6,250,000-ից ավել հայեր, սա ոչ պաշտոնական թվերն է, բայց ճշգրիտ թվերն է, ես չեմ կարող նշել են անձին, ասենք, որը գեներալ գնդապետի կոչում ունի, որը մասնավոր զրույցում ասել է, և չկա ոչ մի, ասենք, նույնիսկ կոմպակտ ապրելու հայկական միջավայրում, որևէ հայկական դպրոց կամ չգիտեմ գործող կամ օրենքներ, որ պաշտպանեն այս ինքնությունները, և ընդհանրապես Ռուսաստանում, շնայած այդ Պուտինը վերջերս ելույթ ունեցել է, ազգային փոքրամասնությունները մեր հարստություններն բացարձակ կեղծիկ է,
որտեվ այսօրվա ռուս կոչվող ազգի մեծ մասը ընդհանրապես ռուսական էության հետ ընդհանրապես կապ չունեն, այսինքն դա ստեղծված է նույն արհեստական գործիքը։ Պարոն Գևորգյան, ես կուզենայի մենք վերադառնանք մեր խնդիրների, որովհետև ասելիք շատ կա եւ շատ ենք շեղվում մեր խոսքից։ Ես կարծում եմ, որ ցանկացած վերլուծություն, անգամ որը ներգրավում է, ասենք, այս կամ այն ուժի առկայությունը, ինքը դրական կամ օգտակար պետք է լինի նրանով, որ այդ հայացքը, այդպես ասած, ավելի վերևից հայացքը եւ ընդհանուր պատկերը տեսնելը պետք է օգտակար լինի, որպեսզի այս կամ այն խնդիրը լուծվի։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որ Լաչինի միջանցքը 17 օր փակ է։ Մենք ունենք իրավիճակ, որ մեր պետական պաշտոնյան վերակենում եւ խոսում է ճնշումների մասին։ Ամենամատերեսային վերլուծությունն էլ ցույց է տալիս, որ այստեղ ադրբեջանցիները ընդամենը շիրմա են, իրականում միջանցքը փակված է ռուսական խաղապահ կոչող զորքի կողմից, եւ ես կարծում եմ ամբողջ հայությունը եւ Հայաստանում եւ դրսում փորձում է գտնել այն լծակները կամ այն մեխանիզմները, ինչով կարելի է այս իրավիճակը լուծել, որովհետեւ Արցախցին տոկուն է, բայց ուրեմն ռեսուրսները կարող են եւ սպառվել, եթե այս ճանապարհի փակված լինելը երկար մնա։ Նամանավանդ այս օրերին, որ ուրեմն պետական մարմինները այսպես քիչ-քիչ դադարում են աշխատել, տոնական օրեր են գալիս եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այս իրավիճակի մեջ ես կխնդրեմ ձեր այդ բացատրությունները կամ ձեր տեսությունը այս ամբողջ պատկերի, ինչպես է օգտակար լինելու նրան, որպեսզի մենք ճիշտ մոտեցումներ տանք այս խնդրի լուծման։ Ուրեմն նախ ես ցանկանում եմ նշել, որ այն այսպես ասած հանրահավաք, որ տեղ ունեցավ Ստեփանակերտում, որոշակի դրական միտումներ ես նկատեցի, որ ժողովուրդը նորից արթնանում է, ինքը տեսնում է մոտարպես 88 թվականի այսպես ասած երանգների ես տեսա, իհարկե շատ լավ էր, որ ամբողջ ղեկավարությունը գտնում էր հիմնականում, ամբողջ գտնում էր հարթակից ներքև, որտեղ իրենք դեռ պատասխան են տալու այսօրվա համար, որտեղ իրենց ասված է եղել դեռևս 18 թվականին, ինչ է սպասվում, բայց իրենք ոչ մի քայլ չեն արել, քայլ չեն նաև արել այստեղի ղեկավարությունը։ Հիմի, ասենք, ես տեսա, որ ասենք Արցախի կրոնական առաջնորդը ելույթ ունեցավ, իրեն ելույթի մեջ դրական ուղերձ նկատեցի, իսկ ինչ վերաբերում է, եւ տեսա նոր մարդիկ, որոնք ռեալ հասկանում են, որ իրենց խաբել են, եւ այդ իրավիճակից դուրս գալու համար արդեն այնտեղ կոչեր կան, որպիսի ներգրավեն, ասենք, խաղաղապաններ Մակու Հովանու ներքո ուրիշ գերտերություններ, որ ասենք ստորագրել են, դա Ֆրանսիան է, Ամերիկան է։ Ես ուզում եմ ասեմ, ես իհարկե բոլոր այդ գերտերությունների, այսպես ասած, ստորագրություններին այնքան էլ չեմ հավատում, բայց քանի որ երեք տերությունը ստորագրել էին, որ պատերազմով չի լուծվելու այդ հարցը, բայց մենք տեսանք, որ փաստորեն պատերազմով ուզում են, ցանկանում են լուծել այդ հարցը, եւ ցավոք սրտի տեղ հիմնական դերակատարումը ունեցել է Ռուսաստանը, ինչքան ուզում են այս հայ եւ ռուս վերլուծաբանները ասել, որ Ռուսաստանի մեղքը միայն նայր, որ ինքը այսպես չսատարեց Հայաստանին, ես ասեմ, ոչ, կներեք, Ռուսաստանն է պլանավոր է հանձինը սիոնիստական այդ պետության, որ ամբողջ վերնախավը սիոնիստների ձեռքում է, եւ կատարել ցեղասպանություն, եւ հետ առաջ մենք մեղադրելու ենք Ռուսաստանի վարկը եւ բոլշևիկյան Ռուսաստանի ժամանակ, որտեղ այն ժամանակ, երբ որ 50,000-անոց կարմիր բանակը հարձակվել էր քեմալականների վրա, ցեղասպանությունից նոր-նոր կազդուրվող Հայաստանի վրա, այն ժամանակ էլ 400,000 մարդ է կոտորվել։ Դուք պատկերացնու՞մ եք,
50% բնակչությունը կոտորվել այն ժամանակվա Հայաստանում եւ ռուսական պետության վարքի հետևանքով։ Դրա համար ասենք ես գտնում եմ, որ այս ռուսական պետությունը իր զորախմբով այլևս անելիք չունի ոչ միայն Արցախում, նաև Հայաստանում։ Պետք է ժամ առաջ լքի այս տարածքները, որպես հանցագործ, և կանգնելու են այդ մարդիկ, ով որ ղեկավարել է այդ տարածքը։ Ձեր կարծիքով դատարանի առաջ տրիբունալի, որը ստեղծվել է արդեն, ստեղծվել է տրիբունալ, չէ, ստեղծվել է ժողովուրդների տրիբունալ և նյութերը հավաքում, բոլորը պատասխան են տալու։ Օրինակ ասենք, երբ որ հիմի շատ հետաքրքիր տենդենսներ է տեղի ունենում ռուս-ուկրաինական այդ պատերազմում, փաստացի մենք տեսնում ենք երկու կողմ նույն ուժն է, և ռուսական, և ուկրաինական, նորից այդ համաշխարհային այդ վաշխառուական ուժը հրահրել է և տեղանում բուն սլավոնական ազգի ցեղասպանություն, բայց դա արվում է հայրենասիրական լոզունգների ներքո, և հիմի Զելենսկին, ասենք Պուտինին ավելի քիչ է մեղադրում, քան Իրանին, Իրանի վրա են կազմակերպված հարձակում անում բոլոր կողմերից, և Ամերիկայից, և Զելենսկու կողմից։ Ես ուզում հարց տամ, հիմի Բոբ Մենենդեսը հնչեցրեց, որ ֆոսֆորական զենքը Արցախում հայերի վրա օգտագործվել է, այդ ուկրաինական ֆոսֆորական զենք, որ եղել է ինչ-որ պայուսներում, վաճառել են։ Բոբ Մենդեսը պատկերացնում եք, որ դա պատահական մարդ չի, ամենակոմպետենտ, ամենաիրազերկված անձնավորություն է։ Եթե տենց բան է հարցում, ուրեմն թող Զելենսկին իմանա, որ նա էլ է կանգնելու դատարանի առաջ, որպես ցեղասպան, իրան չի փրկելու այն, որ հիմի ինքը ուկրաինական ազգա ստեղծում և այլն, դա էլ արհեստական ինչ-որ իմաստով, որտեղ ինքը այդ ազգի հետ ընդհանրապես ոչ մի առնչություն չունի։ Հիմա ես միտքս էլի ամփոփեմ սրա հետ կապված, մեր խնդիրը պետք է լինի ռուս-թուրքական և սիոնիստական ակցիաներից դուրս գալ, և դա առաջի քայլը պետք է լինի ամբողջ ռուսական զորքերը և այսպես խաղապահներ, կոչեցյալները և 102 բազան ստեղից պետք է հեռանան։ Պարոն Գևորգյան, օրինակի համար դուք կողջունեք, եթե Վաղը Հայաստանի Հանրապետության վարչապետը կամ նախագահ այդպիսի բան հայտարարի, որ բազան պիտի հեռանա։ Ես վստահ եմ, որ վարչապետը և իր ամբողջ վարչակարգը ոչ մի այդպիսի բան, նույնիսկ եթե հայտարեն, դա այդ հայտարությունը նման կլինի Արցախը, Հայաստանը և վերջ։ Այսինքն հայտարությունը պետք է, այսպես ասած, կազմակերպված լինի և հաշվարկված լինի կոնկրետ քայլերով։ Մենք տեսնում ենք 4.5 տարի, որ այս վարչակարգը ոչ մի դրական քայլ չի անում, որպիսի մենք այս վիճակից դուրս գանք։ Ես բազմաթիվ բաներ կարամ նշեմ։ Շատ լավ, ես էլի հարցեր ունեմ ուղղակի։ Ուղղակի հայտարելը քիչ է, պետք է։ Ինչ եք կարծում, հիմա Արցախի ճանաչումը ճիշտ կայել է թե ոչ այս պահին, այս պարագայում? Ինձ շատ դժվար է ասել, թե կոնկրետ որը ճիշտ կլինի, որովհետև ասենք մենք ունենք իրավավար վճիռ, մենք ունենք առաջի հանրապետության, այսպես ասած, տարածք, որը ճանաչված է եղել 52 կարծեմ երկրների ազգերի լիգայի կողմից։ Հիմի սա հարցերա, որ պետք է դրվեն սեղանին, որը ոչ մի, նույնիսկ չի հնչեցվել այս վարչակարգի օրոք։ Դրա համար իրենց ես ոչ մի հայտարարությունը, ոչ մի բան ես չեմ ճանաչում, չեմ էլ ողջունում, որտեղ իրենք չեն կարող որևէ դրական բան անել։ Պետք է տեղի ունենա խաղաղ, այսպես, իշխանության փոփոխություն, որտեղ բան, մենք տենց ռեսուրս չունենք, որ ստեղ ընդհարումներ լինի և այլն և այլ, ուժով իշխանափոխություն լինի։ Պետք է, եթե իրենք ուզում են դատարանում որևէ մեղմացուցիչ, այսպես, հանգամանքներ հետո հաշվի առնեն, պետք է հեռանան և բանը, այսպես ասած, հայության կողմից ընտրված
cam șat ճանաչված մարդկանց խում գա այս բան ճգնաժամային վիճակից դուրս բերել։ Տեսեք, Լաչինի միջանցքի փակվելուց հետո Հայաստանը սկսեց ՄԱԿ-ի ուրեմն անվտանգության խորհրդի նիստում Լաչինի հարցը քննարկվեց, բայց հայկական կողմը ոչ ուրեմն որևէ ռեզոլյուցիա էր ներկայացրել, որևէ նախագիծ էր ներկայացրել, ոչ այդ պահանջը որևէ ձևով ձևակերպեց եւ դա դարձավ օդում խոսակցություն։ Հիմա տարբեր պատճառներ կարելի ասել, թե ինչու։ Ձեր կարծիքով, ուրեմն, այդ բոլոր գործողությունները, որոնք որ դուք ասում եք պետք է արվեն ժողովրդի կամ ժողովրդական ինչ-որ ուժերի կողմից, եթե պետությունը չի կարողանում այդ կանոնակարգել այդ խնդիրը։ Ուրեմն, ես նորից ուզում եմ շեշտել, պետությունը այսօր բռնազավթված է, այս անձինք, լուլուները, ես իմ մնացածները, այդ ռեսուրսը չունեն, որպեսզի հեղափոխություն անեն, եթե կա մի հատ ուրեմն հայ մարդ, որը դեռ կասկածում է, որ սա հայ ժողովրդի կողմից կատարված հեղափոխություն է եղել, ապա կամ այդ մարդը հայ չի, կամ տրամաբանությունից զուր կա, սա Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան այդ զույգի կողմից բեմականացված իշխանա փոխություն ա եղել, որպիսի այն ծրագիրը, որ հետո կատարվեց, այո, նա արդեն սրանց վրա, բայց սրանք ինչ են համաձայնվել այդ այսպես ասած պայուսակավոր անձիկ, որը ոչ մի կառավարման փորձ չունեին, ոչ մի բարոյական փորձ չունեին, ոչ մի բան չունեին, ես արդեն այդ դա ուրիշ խնդիր ա։ Հիմի ինչ վերաբերում ա, օրինակ ասենք մենք տեսնում ենք Վարդան Ոսկանյանը իրանագետ հնչեցնում է այս մի քանի օր առաջ այն խոսքերը, որ Իրանը պատրաստ է ռազմավարական համաձայնագիր կնքելու Հայաստանի հետ անվտանգության եւ այլն։ Այդ շատ լավ է, որ Իրանը պատրաստ է, բայց ինչպես մենք տեսնում ենք պետությունների կողմից կնքված, ստորագրված ոչ մի թուղթ չի հարգվում։ Դրա համար այդ ռազմավարական համաձայնությունը պետք է լինի, այսպես ասած, ժողովուրդների մեջ քաղաքակրթական, որը բացառի մշակույթների ոչնչացումը, որտեղ դա ավելի մեծ այսպես հանցագործություն է, քան նույնիսկ ցեղասպանությունը, որտեղ մշակույթները ոչնչացնելու, ես ոչնչացման տակի նկատն եմ ուղիղ ոչնչացում, նենգափոխում, որը ասենք մարդ արարած, որը գոյություն ունի մշակույթի մեջ, մշակույթից դուրս, նա նույնիսկ կենթանի չի, նա շատ վտանգավոր կենթանի է մարդը։ Չէ, դուք այդ միտքը եք ասել, խնդիրը հետևյալն է, որ ես խոսքս ենթադրում եք, որ կա ինչ որ մի հատ մարմին, որը որ պիտի այդ դատավարությունները անի եւ արդար դատի։ Դա արդեն շատ առարկայական գոյանում է, ես բերեմ Վերսալի օրինակը, եւ Վերսալին որոշել են տրիբունալ ստեղծել, որպեսի առաջի համաշխարհային պատերազմի հանցագործներին պատժեին, բայց այդ նույն հայտնի ուժը կաշառելով բոլոր կողմերին վիժեցրեց, եւ հայությունը ստիպված ստեղծեց նեմեսիս գործողությունը, որը շատ էֆեկտիվ պատժեց, այսպես ասած, հիմնական հանցագործներին, իրականացրեց, ասենք, մահապատիժ, բայց այնուամենայնիվ ոնց որ միջազգային հանրության կողմից այսպես դատապարտված դատավճիր, այդպես էլ չկայացավ։ Չկայացավ, շատ ճիշտ եք, եւ դա հետագայում վերածվեց ցեղասպանության ճանաչման ընթացքի եւ այլն։ Մենք այսօր կոչ ենք անում բոլոր տեղաբնիկ ժողովրդներին, մասնավորապես Կասպիական արևմուտքի ժողովրդներին, իսկ ընդ բազմաթիվ ժողովրդներ, 3 տասնյակից ավել ժողովրդներ կան, որոնց ինքնությունը այդ ուժը ոչնչացրել, իրենց բոլորին վերագրել է ադրբեջանցի եւ դարձրել է
ուղղակի իսլամական պետություն, առաջի ազդեցության իսլամական պետությունը ծնվել է այսպես չակերտավոր կոչած Ադրբեջանում, և աշխատանքներ այն մի ինտենսիվ տարվում, որպեսզի այդ ժողովրդներին արթնացնեն և Ադրբեջան կոչեցյալ այդ պետության հարցը, ես վստահ եմ, շատ մոտակա ժամանակ լուծվելու է, դա չի լինելու Ադրբեջան, և տեղաբնիկները ամեն մեկը ստանալու է իրեն տարածքները և իր էթնիկական ինքնությունը, և ստեղ մեծ անելիք ունենք մենք, որը արդեն առնվազն 130 տարի ենթարկվում է ցեղասպանության հենց այդ նույն ուժի կողմից, բայց ես կասեի նույնիսկ ոչ թե 130 տարի, շատ ավելի հին ժամանակներից այդ ուժը հետապնդել է։ Տեսեք, շատ լավ, դուք ցույց եք տալիս ինչ-որ ուժ, որը որ ձեզ խանգարում Հայաստանի Հանրապետությանը հայերի նորմալ ապրելուն և այլն։ Բոլոր քաղաքական ուրիշ ճնշումները էլի բացատրում եք նույն ուժի միջոցով։ Գուցե կբացատրեք ինչպես պետք է ազատվել այդ ուժից։ Այդ ուժը ունեմ մեր խնդիրն է բոլոր ժողովուրդներին արթնացնել։ Այդ տիպի արթնացում կա, օրինակ ասենք, երբ որ Իրանի նման ահռելի մեծ ժողովուրդ, Իրանի ժողովուրդները և Իրանի պետությունը դա գիտակցում է, արդեն բանը հասել է նա, որ երկու թշնամական ուժ մերձավոր արելքում դա հասկանում են և պատրաստ են միավորվելու իրենց ուժերը, ես ի նկատում Սաուդյան Արաբիան և Իրանը, արդեն մենք տեսնում ենք այս համընթաց շարժումներ նրանց մեջ, էլի։ Այո, նրանք միշտ իրար հակառակորդ են եղել, որտեղ իրենց հակառակորդ դարձրել են նույն այդ ուժը։ Մեր խնդիրը նա, որ անվտանգային համակարգը հայության պետք է հայությունը տեսնի մերձավոր արևելքի նոր անվտանգային համակարգի ստեղծմամբ, և որը պետք է խարիսված լինի, այսպես ասած, քաղաքակրթական արժեքների վրա, իսկ քաղաքակրթական արժեքները հիմի դավանում են նաև Հնդկաստանը, Իրանը, Չինաստանը, որոնք չնայած որոշակի, այսպես ասած, նեգատիվ ընթացքներին պատերազմի ժամանակ, որը ի դեպ չինացիները ընդունում են սխալը, որ սխալ այսպես վերաբերմունք են ծույստվել բուն պատերազմի ժամանակ, բայց մեր իշխանությունները թե ինչեր է արել, որպիսի Հայաստան, Չինաստան հնարավոր քաղաքակրթական մերձեցումը խանգարի, մեզ հայտնի է, մենք պետք է հասկանանք, որ այս իշխանությունները բերված են, նրանց հայերեն խոսալը ոչ մի բան չի նշանակում, և բերված են, և իրենք ասենք իրենց ամեն մի քայլում դա ցույց են տալու, ուղղակի մեր խնդիրը հիմի նայա, որպիսի մենք արթնանանք քնից, հիմի ստիպված Արցախի ժողովուրդը, որ ինքը նույնպես մեղավորություն ունի, որ թույլ տվեց կռունկից հետո ձևավորվել այդպիսի իշխանական համակարգ, որտեղ փողը ոսկին առաջի պատերազմի հերոսներին, շատեր հերոսներ են եղել իսկապես առաջի պատերազմ, դարձան թշնամիներ, երբ որ բացատրում էին իշխանավորներին, որ ոնց է եղել 30 տարի Մոսկվայի էմիսարները հանձինես Կորելովի, որ էթնիկ հրեա է, իդեպ, և Տարասովի, գալիս էին Արցախի պետական համասարանում, և ներարկում էին հակա հայկական թույն, ասում էին գիտեք ինչ արցախցիներին, դուք հայ եք, բայց ընգամ էլ հայ չեք, դուք ուրիշ եք, և այլ, և այլ։ Ես անընդհատ ուզում եմ տանել ձեր տեսականից դեպի գործողություն, ուզում եմ տեսնել որքանով որ օգտակար է ձեր տեսական վերլուծությունները, որև է գործողություն այսպես կամ ենպես անելու համար։ Ուրեմն գործողություններ կան, որ շատ ինտենսիվ հիմի արվում է, առանց բարձաձայնելու, որտև դա բարձաձայնելու բան չի, մենք կտեսնենք և Ադրբեջանի պայթելը և Թուրքիայի, և Ռուսաստանի էական փոփոխվելը կամ կազմաքանդվելը, որտև այս տիպի Ռուսաստան արդեն ոչ մեկին
Մենք որևէ անելիք ունենք այդ process-ը։ Անպայման, անպայման, մեր անելիքները շատ են, մենք նախ հիմի ես ասում եմ, որ այն որ Արցախի ժողովուրդը ես տեսնում եմ միաբանվելու շատ մեծ ներուժ, իսկ նա ոչ միայն ազդելու է նաև այսպես այս հատվածի Հայաստանի այս հատվածի ժողովրդի, ես չեմ ուզում ասեմ սա Հայաստան, որտեղ սա Հայաստանի ամենը մի կտորն է, բոլորը հասկանալի է Հայաստանի Հանրապետության վրա, հիմա Հայաստանի Հանրապետությունում շատերը նայում են այս հաղորդումը, ես ուզում եմ հասկանալ այդ ձեր ասած այդ կոչը, որ շուտով տեսնելու ենք, ինչպես ենք տեսնելու, պետությունը հավաքագրելու է, ճանաչելու է Արցախի Հանրապետությունը, չէ, ես վերակառուցելու է բանակը, ինչ անելու, ուրեմն դա մենք պետքա զուգահեռ անենք հայքը, որը իր մեջ ներառնում է աշխարհի հայությանը, նրա ուժերը, նրա մեծ ուժերը, որովհետև մենք նույնիսկ պատկերացում չունենք մեր ուժը, մեր թվական քանակը նույնիսկ չգիտենք, այդ անընդհատ ես ինչ ինչպես է դա անելու հայքը, որ անելու է, կամ հայքը որպես այսպես պերսոնալիզացնել, ես տարբեր ծրագրերով դա արվում է, իհարկե լավ կներ, որ դա այդ աշխատանքը ավելի դառնար ինտենսիվ, ավելի առարկայական, բայց ամենակարևոր հիմի խնդիրը ուղերձես, նոր տարվա ուղերձը նա է, որ ասենք հայ ժողովուրդը հասկանա, որ իրեն միասնականությունը շատ մեծ ուժ է, 32 տարի փորձեցին արտաքին ուժերը արցախցիներից ստեղծել մի հատ ուժ, ոնց որ բանը, որը հայությանը թշնամի կներ, ես ասեմ այդ պատահական չի եղել, այդ ուժերը գնացել են համասարաններ, ասել են, որ դուք գիտեք, որ այնքան էլ հայ չեք, բայց չի հաջողվել, որովհետև արցախցի հայը ինքը հիշում է, որ 1600 տարի առաջ Մեսրոպ Մաշտոցը առաջի, այսպես ասած, դպրոցը, նոր ժամանակների հայկական դպրոցը, սենց պայմանական ասած, ստեղծել է հենց Արցախում, բայց տեսեք Ուկրաինայում հիմի ինչ են արել այդ ուժերը, որ ուկրաինացին և ռուսը, որոնք էթնիկապես բավական մոտ են, դարձել է անհաղթարելի թշնամիներ և իրար կոտորում են։ Ես տեսնում եմ, որ այո, ձեր ասածը կարող է, բայց ես ուզում եմ անընդհատ հասկանալ, թե դա մեզ ինչ մեթոդաբանություն է տալիս գործելու։ Այո, այդ ուժը ուժ կա, ուժեղ է, և ուրեմն նպատակադրվել է նաև մեզ կործանել։ Շատ լավ, ինքը շատ հաջող ընթանում է այդ ճանապարհով, Հայաստանի Հանրապետության իշխանությունները միշտ ոնց որ դրսից են ղեկավարվել, հայանպաստ որոշումներ չեն կայացել տարիներ ի վեր, տասնամյակներ ի վեր, և հայ ժողովուրդը կարծես թե կորցրել է իր ինքնապաշտպանական բնազդը։ Դե հիմի մենք տեսնում ենք հենց բուն Արցախի ժողովրդի վրա, որ այդ բնազդը նորից կրի մի հատ միտինգով կամ երկու հատ միտինգով, նա շարունակական է լինելու, և ես վստահ եմ, որ այդ միասնականությունը անկոտրում է լինելու, և ես ինչու կոչ Արցախը չի պահանջում Հայաստանի ճանաչել իր անկախությունը, ամենահասարակ հարցը 89 թվականի այդ ակտով արդեն ոչ թե ճանաչել ենք, մենք բան ենք արել, ինտեգրվել ենք, դրանից հետո փոփոխություն է եղել, Հայաստանի Հանրապետությունը առաջացել, և Հայաստանի Հանրապետության խորհրդարանը պետք է ընդամենը անդրադառնար և հաստատեր այդ ակտը, այո, ճիշտ է, բայց դա չի արել, չի արել, որովհետև արդեն այն ժամանակները, ես որ ամեն անգամ շեշտում եմ, որ մտքերը, արտահայտված մտքերը շատ կարևոր են, ես որ անկախ նրանից, թե այդ պահին այդ մտքի հետևի ինչ ուժա կանգնած, ինչ հզորություն ունի, ես ասեմ, որ իրական բանը ոչ թե պետքա լինի Արցախի անկախ դառնալը, այլ Արցախի վերամիավորումը որպես Հայաստանի հայության անկախտելի մասի։ Շատ լավ, Արցախը հանրահավաք է անում, և ոչ մի բառ չի խոսում վերամիավորման մասին։ Ուրեմն դրա հիմնական մեղավորը դեռ նա է, որ ասենք ժողովուրդը դեռ խապված, ասենք թույլ է տալի, որ իրեն ղեկավարեն ուժեր, օրինակ ասենք Ռուբեն Վարդանյանը, թե ընդե ինչ անում, ես շատ մեծ անվստահության եմ, ես հասկանում եմ, բայց Ռուբեն Վարդանյանը հիմա կազմակերպում է Արցախի ինքնապաշտպանությունը, ես վստահ չեմ, որ նա կազմակերպի,
Դե հիմա մենք ստանում ենք ամեն օր տեղեկատվություն, մենք տեսնում ենք ինչ է արել, ում հետ է հանդիպել, ինչ է ասել։ Ես չեմ հավատում, կներեք։ Ես իմ կարծիքով, ես թող տա ասված, ես սխալվեմ, որտեղ ես շատ հիմնավոր փաստեր ունեմ, որ դրան չհավատամ։ Արցախում կան ուժեր, ես տեսնում եմ արդեն, որ նրանք կարող են այդ հարցը լուծեն, եւ դա կարող է ոնց որ ֆիզիկան կա փուլային անցման այսպես երևույթ է, երբ որ ասենք կրիտիկական պահին մեկ էլ ամբողջ համակարգը փոխում է։ Ես հույս ունեմ, որ այդ կրիտիկական պահը մոտենում է եւ բանի այն վիճակ, որ ստեղծում է այդ մի համուր Արցախում, դա բերելու է ստեղ էլ փոփոխության, եւ մենք կունենանք նոր որակի այսպես իշխանություն, որը այդ բոլոր հարցերը կդնի, իսկ այս իշխանությունները Օվերտոնի պատուհանի սկզբունքով հնչեցնում է այն նեգատիվ այն գաղափարները, որը մեր համար պատրաստում են համատեղ, հասկանում եք, եթե իրենք այդ երիտասարդը, որ խոսում է, դրա մասին ես առնվազն տեղյակ եմ եղել հիմնովեր, ինսայդերական, 20 թվականին, հենց պատերազմի անմիջապես ավարտի երկրորդ օրը, այդ նորի ինչ ասումա, որ ում համար, թող գործուն միջոցներ ձեռք առնեն, հիմի Իրանն է բանա, իր այսպես ասած աջակցությունը հայտնում, Հնդկաստանը, ահռելի գերտերություն է եւ արագ զարգացող, ինչն է խանգարում, որպեսզի մենք հիմի այդ հնարավորությունները օգտագործենք, եւ վերջին հաշվով ինչն է խանգարում, որպեսզի մենք Սփյուռքի իրական հնարավորությունները օգտագործենք, եւ ոչ թե ասենք վերցնենք մեր անկազմակերպվածությունը, ամենահստակ պատասխանը։ Այս մարդիկ ոչ մեկը ոչ մի մասնագիտության բացի պետությունը քանդելուց չի տիրապետում։ Ես հիմի շփվում եմ տարբեր նախարարությունների հետ, նոր չեմ շփվում, հենց իշխանապողությունից հետո չկա որևէ պրոֆեսիոնալ անձնավորություն, օրինակ վերցնենք, ենթադրենք արտաքին գործերի նախարարը, մարդ, որը կապ չունի այդ ոլորտի հետ, պաշտպանության նախարար, կապ չունի այդ ոլորտի հետ, Ամերիկայի միացյալ նահանգներում դեսպանը, կապ չունի այդ ոլորտի հետ, բարձր տեխնոլոգիաների նախարարություն, որ գերկարևոր է մեր համար, ես տեսնում եմ ամբողջ այս ընթացքում 120 հոգի աշխատակազմ, զրո, ավելի շուտ բացական արդյունք այս ամբողջ տարիների ընթացքում, չի գնում ոչ մի լավ, փորձենք համփոփել այսօրվա մեր հաղորդումը, փորձենք համառոտ ասել այն, ինչ որ ուզում ենք ներկայացնել մեր հեռուստատեսողներին։ Ուրեմն ես նախ նոր տարուց իմ այս ողջունի նոր տարվա հետ կապված խոսքից բացի, որ ես ցանկանում եմ մեր ազգին եւ ընդհանրապես աշխարհին դուրս գալ այս վիճակից, այս պատերազմական համաշխարհային վիճակից, երկրորդը ես ցանկանում եմ ուղերձել, որ մենք պետքա ոչ մի պահ չթուլանանք եւ ակտիվ աշխատենք, կոչ եմ անում, որ մեր այսպես բոլոր հնարավորությունները կարողանանք օգտագործել, առաջին հերթին մեր ինքնությունը վերականգնել, հայերին, որոնք ասենք հիմի տարբեր երկրներում, մասնարարպես Ռուսաստան, Ուկրաինայում, ես կոչ եմ անում, որպիսի ինչքան հնարավոր է շուտ ձեռք բերեն ստեղ այսպես ասած տուն, ստեղծեն տուն եւ տեղափոխեն, որտեղ հետ առաջ իրենք պրոբլեմներ կունենան, եւ դա կհզորացնի եւ մեզ, եւ իրենց այն հատվածներին, որոնք դուրս են, եւ տոկունություն եմ ցանկանում հայ ժողովրդին, որտեղ մեծ անելիքներ ունենք մենք, ես վստահ եմ մեր հաղթանակի, անկախ այս այսօրվա դժվարություններին, մենք ամբողջ Արցախը ներառյալ, ամբողջ աչակողմյան քուրը, պատմական Հայաստանը ետ ենք վերականգնելու,
այդ ժողովուրդներին մենք պետք է ինքնությունը բերենք, դա ես որ ասում, ուղղակի ոչ թե լոզունգներն կան աշխատող խմբեր, կոպիտ ասած, որոնք գործում են, շփվում են, հանդիպում են, մարդիկ են գալիս գնում ստեղ, որից տեղակ չի նույնիսկ պետությունը, որտեղ այս պետությունը, դա արտաքին այդ ուժերի կողմից կառավարվող օղակ է, որևէ կապ չունի հայության և մեր իղձերի հետ, մենք շուտափույթ պետք է, և հայքի գերնպատակներից մեկը պետք է լինի, որ այս պետությունը դարձնել ղեկավարման օղակ, դարձնել հայկական, որը կմտածի հայ մշակույթի, հայ ինքնության համար և կբերի հնարավորություններ այդ ստրկացված և ոչնչացված ազգեր, դա լեզգիններն են, ուդիններն են, թալիշներն են, ավարցիները և այլ և այլ։ Ասենք ես ումի չեմ ուզում ասեմ, որ 12 ազգերի նշանավոր այդ տոհմերից ստեղ գործուղվել, եկել են ստեղ մարդկանց խումբ, ծանոթացել են, որտեղ իրենք ապագան տեսնում են հայերի հետ միասին, ես ի նկատեմ Հյուսիսային Կովկասի ազգերից և Կասպիական արևմուտքի ազգերից, որ գալիս գնում են ստեղ, խոսում են համապատասխան այդ հայքի կառույցների հետ և իրենց ապագան մշակույթային, իրենց ինքնության վերականգնումը տեսնում են հայերի հետ միասին, օրինակ ասենք նույն թալիշները ավելի շատ հակված են մտածել, որ իրենց ազատություն կբերեն հայերը, քան նույնիսկ եղբայրական իրենց իրանական ժողովուրդը, իրանի պետությունը։ Այո, մենք միանգամ կարծես թե բաց ենք տվել նման։ Շատ լավ ուղերձեր, վերջի Կիլիոկիո Կաթողիկոսի ուղերձը ազդանշան, որ մենք պետք է մեր անվտանգային համակարգը կառուցենք այն տարածաշրջանում, որի բնիկն ենք մենք։ Եսի նկատում մեծ մերձավոր արևելքը, որը Հյուսիսային Կովկասից տարածվում է մինչև Եգիպտոս և այլն, և պետք է պայքարենք և լուսավորենք այն ժողովուրդներին, որոնք գտնում են այդ ուժերի ազդեցության տակ և չեն էլ հասկանում, օրինակ ասենք զարմանալիա, բայց այսօրվա այսպես ասենք ուկրաինական և ռուսական ժողովուրդները ցեղասպանվում են ըստ էության, իրանց սերուսկը ոչնչացնում է, պետությունը կամ մշակույթը ոչ, ամեն ինչ ոչնչացնում է այդ նույն ուժի կողմից, բայց իրանք այդ գիտակցությունը կամ չունեն, կան առանձին մարդիկ, որ հասկանում են գուցե, բայց այն գիտակցությունը, որ մեր մեջ կա, որ մենք գիտենք, թե դա այդ ինչ ուժա, որ տարբեր հարթակներից տարբեր մարդիկ ասում են, և ոչ միայն մենք ենք ասում, այդ ֆրանսիացի ժամանակակից հետազոտող Տիերի Մեյսան, խնդրեմ, թող անգլախոսները, ֆրանսախոսները, գերմանախոսները մտնեն, այս ժամանակակից փիլիսոփա և խորագիտակ անձնավորությունը կարդան, տեսնեն, թե այս աշխարհը ոնց է կառուցված իրականում, ոչ թե քաղաքական շահեր, հետապնդող և այլ և այլ այն խմբավորումներ, որ ամեն օր բոլոր երկրներում իրենց ժողովրդի ուղեղը, այսպես ասած, լվանում են և տանում են ծառայեցնելու այդ հանցագործ վաշխառուական ուժերին։ Հայությունը ինչպես եղել է, այսպես ասած, հաղորդակցության գլխավոր կազմակերպիչ մեծ տարաշրջանում, Չինաստանից Հնդկաստան, Եվրոպա և այլն, նա պետք է դառնա, եթե որևէ մեկը մտածում է, որ այդ տեղը վերցնելով Սյունիքի կարիդոր իր համար ապահելով կարող է ռեկետով զբաղվի, դա չարաչար սխալում է, ոչ մեկը թույլ չի տալու, որ ինչ որ երկրի առաջնորդ, ինչպեսինը Պուտինը, որ ոչ մի բան բարիք չի ստեղծում, դառնա այդ կարիդորը, որ Չինաստանից դեպի Եվրոպա գնացող բարիկները, այսպես ասած, ինքը վերահսկի և ստանա իր փայը։ Մի խոսքով։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ես կարծում եմ, որ այդ բոլոր հանգամանքները, որոնք որ դուք նշում եք, պետք է խոր ուսումնասիրության
առարկա դառնան եւ իրականում Հայաստանի Հանրապետությունը պետք է քայլերը անի մտածված բոլոր հանգամանքները հաշվի առնելով եւ իմանալով բոլոր այն վտանգները, որոնք իրենց պարտում են։ Ես կարծում եմ, որ սրանով մենք հաղորդումը կավարտենք, սիրելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը ավարտվեց, թույլ տվեք շնորհակալություն հայտնել պարոն Գևորգյանին հետաքրքիր զրույցի համար եւ հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր հասարակական գործիչ Աշոտ Գևորգյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։